eski spesimen. Gidemeyeceğiz tabii. Çez karalaka. Bati çöğe istavun tedok karamiz. Ոչ մի բան քեզ դից չեմ ակնկալում, ես քեզ մեկ անգամ, մեկ անգամ միայն կողքից քեզ գնում, քեզ հետ սուրճ խմել եմ ընդամենը, մի քանի բառ քեզ հետ խոսել եմ ուզում, իսկ թե մի օր բան կարծեմ, թողած ամեն ինչ, թողած ամեն ինչ վեր ես կենալու ինձ մոտ գալ, կարող ես ասես խոսքերը այն թանք, որ քո բերանից ես շատ եմ լսել, իսկ հիմա դրանք իմ հիշողության մեջ աղոտ են այնպես, ինչպես սեղանիս վրա դրված այս մոնը, որը իր վերջին կենդանության ջինքերն է գործադրում համար. Սիրո թուշերները նման այս մոմին, չեմ ուզում մարել, ուզում են վարվել, ուզում են լույսը, իմ մտքին, սրտին, իմ կյանքի ուղղումը, ես քեզ եմ սպասում, սպասում եմ, որ պատմեմ քեզ այն ամենը, ինչ կատարվեց ինձ հետ քեզանից հետո. Իսկ ինձ հետ իրոք շատ բան կատարվեց, ես փոթորիկների միջով անցա, խեղդվելուց մրկվեցի շատ հաճախ, իսկ հիմա Փառք Աստծո արդեն խաղաղ է, արի, արի, որ պատմեմ իմ առասպերը, գիտես ինչպիսին է իմ ավիճակս, շատ է նման փոթորկից հետո հանդարտված ծովին, հանգստանում եմ ես, մի կողում եմ նետել ճնշով ամենքը, արձակել եմ հոգուս մկանները որոշ, ազատություն եմ տվել հույսերիս, զգացմունքն է ասոլուս փորդում եմ մեջ, ես գիտեմ, որ ուզում ես գել, բայց էլ չես կարող, սակայն միևնույն